Խորհրդանշական օր է։ Այսօր խոշտանգումների զոհերի պաշտպանության միջազգային օրն է։ Ուզում եմ տեղեկացնել, որ 1997 թվականի դեկտեմբերի 12-ին ՄԱԿ-ի գլխավոր անսամբլեան հունիսի 26-ը հռչակել է խոշտանգումների զոհերի պաշտպանության միջազգային օր։ Եվ շատ հետաքրքիր ձևով մեր բողոքի ակցիան այսօր համընկավ հենց այդ օրվա հետ։ Լավ, ինչո՞ւմն է կարող խնդիրը։ Ինչու ենք մենք այսպես ակտիվացել եւ ինչ ենք ուզում ի վերջո պետությունից, իշխանություններից, ինչ ենք ուզում։ Տեսեք, դուք լավ գիտեք, 90-ական թվականներին ոստիկանական բաժանմունքներում հայտնի ծեծու ջարդը, խոշտանգումները։ Դրանք կատարվում էին հիմնականում ապացույցների թագուհին ստանալու համար ինքնախոստովանական ցուցմունքը, որովհետեւ դա ամենահեշտն էր։ Տեսեք, նախաքննության մարմինը, հետաքննության մարմինը, որպիսի ապացուցի ինչ որ մեկի կողմից հանցագործության կատարումը, պետք է լուրջ աշխատանք տանի, քանի որ անմեղության շեմը հաղթահարելը, անմեղության սկզբունքի շեմը հաղթահարելու համար նա պետք է լուրջ գործ անի, ապացուցներ հավաքի, օբյեկտիվ լինի, լրիվ լինի եւ այլ եւ այլ։ Իսկ ինչու դա անի, եթե կարելի է հեշտ մի երկու ապտակով ստանա իր ցանկալի ցուցմունքը, եւ նախկինում այդպես էլ անում էին։ Եվ ուզում եմ ձեզ հիշեցնել նաև, որ անցյալում մենք ունեցել ենք նաև դեպք, երբ որ մի մարդու ազատազրկել էին սպանության համար, 7 տարի ազատազրկված լինելուց հետո պարզվել էր, որ ինքը չի։ Հետո այդ մարդուն Կոմս Մոնտեկրիստոյի հատորները նվիրեցին իբրև ներողություն։ Տեսեք, խնդիրը կանմենանում, որ ոչ բոլորը կարող են խոշտանգումների դիմանալ, եւ մարդը կարող է իր վրա վերցնել մի բան, որ ինքը չի էլ արել։ Եվ այս պայմաններում դրա համար է, որ միջազգային պայմանագրերը եւ մեր սահմանադրությունը արգելում են խոշտանգումները, թույլ չեն տալիս, եւ պետական մարմիններին պարտադրում են գործել իրենց լիազորությունների շրջանակում։ Եվ պատահական չի, որ հիմա ցավալի է, որ խոշտանգումների դեպքերն են ավելացել։ Մենք համարյա ամեն օր լսում ենք ինչ-որ մի խոշտանգման դեպքի մասին։ Ոստիկանները ապտակում են, ծեծում են, չեն դիմանում, տղայական ինչ-որ հարաբերությունների մեջ են մտնում քաղաքացիների հետ։ Տեսեք, ոստիկանության համազգեստը այդ մարդուն արդեն տարբերում է քաղաքացուց։ Ինչով է տարբերում։ Նա պետք է քաղաքացու հետ խոսի հարգալից, որքան էլ որ քաղաքացին իր հետ խոսի անհարգալից, որովհետև նա իշխանություն ունի, լիազորություն ունի ուշ կիրառելու։ Դա իրեն մեծ առավելություն է տալիս։ Ինքը քաղաքացու հետ պարտավոր է խոսել, այսպես ասած, հանգիստ վիճակում։ Եթե չի կարող, ներվերը, նյարդերը չեն հերիքում, նա պետք է դուրս գա այդ համազգեստի միջից ու վերջ։ Բայց ցավոք մենք այսօր ունենք այդպես տղայական հասկացողություններով շարժվող ոստիկաններ, որոնք պաստորեն նաև ծեծում ու ջարդում են մեր քաղաքացիներին։ Տեսեք, ես չեմ թիրախավորում ամբողջ ոստիկանական համակարգը, որովհետև մենք խոսում ենք այդ ոստիկանության մեջ ծպտված վիրուսներից։ Բայց խնդիրը կանմենանում, որ հիմա քարը ոստիկանության բարձագույն իշխանության ձեռքում է։ Եթե իրենք հանդուրժեն այս վիճակը, եւ եթե իրենք, այսպես ասեմ, իրենց կորպորատիվ շահերի ձեռնելով պահեն, պաշտպանեն այդ վիրուս ոստիկաններին, ապա ուզեն թե չուզեն ոստիկանական համակարգն են թիրախավորելու։ Փաստաբանական համայնքը ի վերջո, տեսեք, շատ բարձր թիրախ չի վերցրել, պահանջել է ոստիկանության Երևանի կենտրոնական բաժնի պետի հրաժարականը, նրա լիազորությունների դադարեցումը, իհարկե նաև այն ոստիկանների, որոնք անմիջապես մասնակցել են այդ բռնություններին։ Մենք մինչև այսօր դրա մասին նորություն չունենք։ Մինչև այսօր չունենք նորություն, արդյոք այդ ոստիկանության ծառայողները լիազորությունները դադարեցված են, թե ոչ։ Մենք այսօր գլխավոր դատախազության կայքից տեղեկացանք, որ մեր փաստաբանի փաստորեն խոշտանգելու մասով քրեական գործը հանձնարարվել է ազգային անվտանգության ծառայության քննչական մարմնին։ Իդեպ, սա ուրախալի նորություն է, որովհետև մենք վստահ ենք, որ ԱԱՑ-ն այս հարցում ավելի օբյեկտիվ է լինելու։ Բայց այստեղ մեզ օրինակ անհանգստացնում է այս հարցի մյուս կողմը։ Տեսեք, կար երկու քրեական գործ։ Երբ որ մեր փաստաբան գործընկերոջը խոշտանգել են եւ իր վստահորդի նույնպես, ապա իրենք քննիչը միակողմանի քրեական գործեր հարուցել փաստաբանի նկատմամբ եւ իր վստահորդի նկատմամբ, իբրև խուլիգանություն էին կատարել ոստիկանության բաժնում, ինչպես նաեւ իբրև փաստաբանը բռնություններ կիրառել ոստիկանության ծառայողների նկատմամբ։
Այս գործը թողել են փաստորեն քնչական կոմիտեում։ Մինչդեռ սրանք փող կապակցված գործեր են եւ ավելին։ Այդ գործով պատկերացնում եք, այսպես ասեմ, ուղեցումը կատարում են այն ու օպերները, որոնք որ ծեցի մեջ ներգրաված են։ Պատկերացեք մի հատ այդ քաղաքացու վիճակը, որը բողոք ունի այդ օպերներից, ովքեր են ծեցել, եւ այդ օպերներն են ուղեցում են ինչ-որ դատավարական գործողությունների։ Ինչու է տեղի ունեցել սարսափելի բան։ Ընդհանրապես քաղաքացիներին խոշտանգելը դա սարսափելի բան է։ Եվ մենք ինչու ենք այստեղ ավելացնում, որ փաստաբանին խոշտանգելը առավել սարսափելի բան։ Ինչու ենք այսպես ասում, որովհետև փաստաբանը միակ անձն է, որը ունի մաչելության իրավունք այդ փակ տարածքներ, եւ երբ որ պատկերացեք ինքը մուտք է գործում այդ փակ տարածքներ, ու տեսնում է իր վստահորդին խոշտանգում են, եւ եթե իրենն էլ են խոշտանգում, իրենն իր նկատմամբ են բռնություն կիրառում, ապա նա ոչ մի ձև չի կարողանում պաշտպանել իր վստահորդին։ Իսկ եթե նման հետևանքները, նման միջոցները անարդյունավետ են, ապա ապագայում հնարավոր է վարկած լինի, որ փաստաբանը չուզենա տեսնելու տա։ Չնայած ես բացառում եմ այդ տարբերակը, որովհետև մեր փաստաբանները, եթե չտեսնելու տան, մենք այսօր այստեղ հավաքված չենք լինի։ Բայց սա շատ սարսափելի բան է եւ կարծում եմ, այո, բոլորիս գնահատականի կարիքն ունի։ Եվ այստեղ լրագրողները, որոնց ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել, մեր օպերատորներն են հատուկ շնորհակալություն հայտնել, ձեր օգնությամբ է, որ մենք կարողանալու ենք այս հարցերին լուծում տալ։ Ավելին, մենք փաստաբաններով նաեւ մի շարք այլ միջոցառումներ ենք իրականացնելու, այդ թվում օրենսդրական նախաձեռնությունների փաթեթ ենք ներկայացնելու, որպեսզի ավելի խստացվեն։ Ավելին ասեմ, կան տեղեր, որտեղ փաստաբանային թույլ չի տրվում հեռախոսով մուտք գործելու։ Մենք պետք է փորձենք այդ արգելքները հանեմ, որովհետև փաստաբանի միակ գործիքը այդ պահին ֆիքսելու հեռախոսն է։ Պատկերացնում եք, չէ՞, ոստիկանության բաժանմունքում կարող են ցանկացած քաղաքացու տանել, մի քանի ոստիկաներով ծեծել, հետո մի հատ էլ քրեական գործ հարուցել, ասել այդ քաղաքացիներ ծեծում։ Ապագայում, երբ որ մենք կարդանք այս ոստիկաների ցուցմունքները, կտեսնենք, ես սրա մասին ասել եմ, նորից նշեմ, որ վստահորդը ինքը իր գլուխը խփել է պատին, հետո իր գլուխը խփել է սեղանին, ու իրենք ձեռնաշղթաներ են կիրառել, որպեսզի վստահորդին հանգստացնեն։ Այսինքն, այս տիպի ծիծաղելի բաներ ենք լսելու։ Բայց հարգելիներս, մենք միշտ մնալու ենք սրա տակ, եթե չպայքարենք։ Եվ պատահական չէ, որ հիմա, այո, մենք ոտքի ենք կանել եւ հասկանում ենք նաեւ, որ այս քայլերով խայտառակը լինում նաեւ մեր պետությունը միջազգային հարթակներում։ Բայց մենք ուրիշ տարբերակ չունենք։ 4 ամիս առաջ դեպքեր տեղի ունեցել, եթե քնչական կոմիտեի համապատասխան քննիչները պատճառ ձեով այդ դեպքին գնահատական տային, այդ գործը արդեն դատարանում լիներ, իսկ այդ անձինք մեղադրալի աթոռին, Կարեն Ալավերդյանի դեպքը միգուցե չլիներ։ Բայց չէ, այս լրության պայմաններում իրենք համանում են, որ այսպես տեղի ունենում լուր հովանավորություն։ Ես մի քանի բան եմ ուզում տեղեկացնեմ ձեզ, տեսեք, Կարեն Ալավերդյանի մասով քրեական գործը հարուցվել է քրեական օրենսգրքի 450 հոդվածի առաջին մասով։ Հոդվածը կոչվում է խոշտանգում, ազատազրկումը նախատեսված է 4-ից 8 տարի ժամկետով։ Բայց խնդիրը կանում է նրանում, որ մեր կարծիքով այս հոդվածը բավարար չի, ինչու՞, որովհետև այդ նույն հոդվածի երկրորդ մասը, որը 7-ից 12 տարի է նախատեսում, ուրեմն որակյալ մաս է համարում, որը կատարվել է մի խումբ անձանց կողմից։ Կարեն Ալավերդյանի հաղորդման մեջ գրված է, որ իրեն մի քանի հոգով են բռնության կիրառել, եւ իր վստահորդին նույնպես։ Այսինքն մի խումբ անձանց փաստը այլևս կա, եւ այստեղ իրենք նաեւ երկրորդ մասի փոխարեն առաջին մաս են, առաջին մասի փաստով են հարուցել։ Կա 441 հոդվածի խնդիր, պաշտոնատար անձի կողմից իշխանական ծառայական լիազորությունները չարաշահելը կամ լիազորությունները անցնելը, որը նույնպես, եթե կատարվել է հատուկ միջոց օգտագործելով, 4-ից 8 տարի ազատազրկում են։ Ապօրինի ձերբակալելը, 478 հոդված, փաստաբանին ապօրինի ձերբակալել են։ Տեսեք, փաստաբանին չի թույլատրվում խուզարկել։ Փաստաբանը մտել է ոստիկանության բաժին իր վստահորդին պաշտպանելու, ներկայացել է որպես փաստաբան, եւ ոստիկանության ծառայողներն են նրան ընկալել են որպես փաստաբան։ Բայց դրանից հետո փաստորեն բռնություն կիրառելու ընթացքում եւ հետո ձերբակալել, խուզարկել են, որը իրավունքը չունեն։ Մյուսը 490 հոդվածը, որը կապված է փաստաբանի նկատմամբ բռնություն գործադրելով, կապված նշված անձանց մասնագիտական գործնեության հետ, սա նույնպես 4-ից 8 տարի ժամկետով ազատազրկում են նախատեսում։
Մյուս խնդիրը, որ կուզենանք անպայման ձեզ տեղեկացնել, դա հետևյալի մասին է։ Նայեք, մեր փաստաբան նկատմամբ կիրառվել է նաև հատուկ միջոց, արդյունքաբեր գազ, որը օպեր լիազորները չունեին։ Դա ունեն այդ արդյունքաբեր գազը ունեն պարեկները։ Մինչդեռ նյութերով ինչը որ մենք մեզ հասանելի եղել, որովհետև չի երևում, որ հատուկ միջոցը կիրառվել։ Ավելին, հատուկ միջոց կիրառելու դեպքում նամանավանդ արդյունքաբեր գազ այդ ոստիկանության ծառայողները պարտավոր են վերադասին անմիջապես զեկուցել և նշել ինչ պատճառով են կիրառել։ Չկա նման բան, այսինքն որևէ առումով դա ներառված չի։ Մի նախադասություն էլ ներկայացնեմ, ուրեմն խոշտանգման հետ կապված կոնվենցիան հստակ պահանջներ ունի։ Ուրեմն ես 6-րդ հոդվածն եմ ուզում կարդալ, ցանկացած մասնակից պետություն, որի տարածքում գտնվում է 4-րդ հոդվածում նշված հանցագործներից որևէ մեկի կատարման մեջ կասկածվող անձը, առկա տեղեկատվությունը քննության առնելուց հետո համոզվելը, որ հանգամանքներն այդ են պահանջում, կալանավորում է նրան կամ ձեռնարկում կամ նրա ներկայացումն ապահով իրական այլ միջոցներ։ Ավելին ասեմ, այս կոնվենցիան հստակ պարտավորեցնում է պետությանը, Հայաստանի Հանրապետությանը անապատ միջոցներ ձեռնարկել խոշտանգման մասին տեղեկություն ստանալուց։ Մինչդեռ մենք այս խոշտանգման մասին տեղեկությունները հունիսի 7-ին է դեպքը տեղի ունեցել, մենք արդեն հունիսի 26-ն ենք։ Այդ մարդիկ դեռ ազատ պտտվում են, ոստիկանության ծառայողները լիազորությունը դադարեցված չեն, սակայն այդ երևում է, որ մեր պետությունը ցավոք այս կոնվենցիայի շատ արամարանքով է վերաբերվում։ Եվ խոսքը մինչև մյուս բանախոսներին տրամադրելը, ուզում եմ նաև ձեզ տեղեկացնել, որ այսօրվա նվերը ոստիկանության կենտրոնական բաժնի պետին է ուղված։ Դա շատ խորհրդանշական, միասին երթով կգնանք դեպի կենտրոնական բաժին, բայց ուզում եմ տեղեկացնել նաև, որ եթե մեր պահանջը, և ասեմ, սա շանտաժ չի, սա մենք չենք ասում, եթե ոստիկանություն դուք սա չարեցիք, ապա այսպես այնպես, չէ, մենք էլ ենք պատրաստ կառուցողական քննարկումների մեջ մտնենք, եթե կան փաստաբաներ, որոնք օրինակ ոստիկանության բաժներում իրենց կորեկտ չեն պահում, փաստաբաների պալատը երբևիցե այդ հարցին անտարբեր չի եղել, այսինքն միշտ էլ նման դեպքերում կարգապահական վարույթ է առուցել, ստուգել է, այսինքն այդ կառուցողական հարթակը կա, պետք չէ անցնել բռնցքամարտի։ Այսինքն կարելի է հստակ փաստաբանը իրեն կորեկտ չի պահում, ոչ թե դրա համար պետք է փաստաբանին ծեցի ենթարկել, այլ պետք է դիմել փաստաբաների պալատի նախագահին կարգապահական վարույթ հարուցելու պահանջով։ Եթե փաստաբանը հանցագործություն է կատարել ոստիկանության բաժնում, ապա իրենց տարածքն է, թող տեսախցիկներով արձանագրեն քրեական գործառույթը, ոչ թե ծեցեն փաստաբանին։ Այսքան հարգելի գործընկերներ, ձեզ նույնպես շնորհակալություն եմ հայտնում մեր փաստաբաներին, որ մասնակցել են եւ այսօրվա ակցիան իրենց մասնակցությամբ նույնպես գեղեցկացնելու են։ Այսքան է եւ ներողություն վերջին հաղորդագրությունն էլ, ինչ էի ուզում ասել, հասա մեր նվերն ապաստան ժամանակի չուտ բերեցին, ոչինչ։ Ուրեմն, տեսեք, եթե ոստիկանությունը